Սեր գրնագը բադին է, հայերենով շատ չեն կործածեր այս խոսքը, բայց բադին է սելով, այսինքն այլևս փախուս չունիս, դեղմը չես կրնար երտաս. When we say your back is against the wall, that means you can't go anywhere, you're stuck. Փախչելու դեղ չկա, there's no way to escape. Եվ այս վիճակը մեզի գփերը գտնե այն անհանգստության արչև, որ մեզի շատ կնեղացնե եւ մինչեւ գնա հուսահատության դանիլ եւ շատեր հուսահատության են depression-ի գերտան եւ գնա անգյավելի անձնասպանության դանիլ. Many people who fall in these kinds of situations, they feel uncomfortable and they become very discouraged, they're in despair, and eventually they might go into depression, and if that continues, they might commit suicide. And I'm not saying anyone here is going to do that or is there. Չեմ սեր որ մեկը հոն կամ հանդեղ այդ տեսակ բաներ բդնե, բայց կսկուշացնեմ ցեզի, որովհետև այս վիճակները կյանքի մեջ. I just let you know the truth because there are things in life that happen and we need to be careful about. Եվ այսօրվա մեր պատկամը, ինչպես որ Փաթը հատվածը գարտած, ելից գիրքին 14-րդ գլուխն է. Our sermon today is based on Exodus chapter 14. Այնտեղը գտեսնենք նույն տեսակի վիճակը, որ Իսրայելի ժողովուրդը հասած է Գարմիր ծովուն եզերքը եւ գրնակնին բադին է, գրնակնին Գարմիր ծովին է եւ անգյանտին չեն գնար տալ, փամը չեն գնար անել. Today's passage tells us the people of Israel were in a situation like this where their back was against the Red Sea and they were stuck. They could not go anywhere. Եբրայեցիս 11:29 հաջիս փոխե, Եբրայեցիս 11:29 գսե հավատքով Գարմիր ծովեն անցան, որպես թե ցամաք է, ինչ որ եգիպտացիները փորձեցին, սակայն This verse says it was by faith that the people of Israel went right through the Red Sea as though they were on dry ground. But when the Egyptians tried to follow, they were all drowned. Այս համարը մեզի մեկ բան գծուցնե եւ գստագացնե թե երբ որ վիճակներու մեջ ենք, որոնց մե ազատման ճամփա չկա, միակ բանը որ մեզի գրնա ազատել այնտեղեն մեր հավատքն է որ ունենք Աստծո վրա. This verse is telling us when we are in situations where we don't know what to do, we don't know where to go, our backs are against the wall, the only thing that can save us is the faith we have on God who we trust. Իսրայելի ժողովուրդը դարագույս վիճակի մեջ էր եւ մեկ կողմը Գարմիր ծովն էր, իսկ մյուս կողմն ալ Փարավոնի փանագը կար. The people of Israel, they couldn't go anywhere because behind them was the Red Sea and before them was the army of the Pharaoh. Մարդ կորեն խոսելով անգարելիության առջև գտնվեին. Humanly speaking, they were in an impossible situation. Բայց ասիկա մարդկային խոսել մտածմունքով է. Եթե Աստված հաշվեն դուրս ցկենք շատ մբաներ անգարելի գտարնա. This is humanly speaking, and if we leave God out of the equation, there is many things that are impossible. Բայց Աստծո համար բամը անգարելի չկա. But for God, nothing is impossible. Երբ որ գարտանք աստվածը, առաջին համարի մեջ են գտեսնենք, որ Աստված ինքը ծրագիրով իրենց բերավ Գարմիր ծովը. When we read the passage, the first verse says, God had a plan and he led them to the Red Sea. 10-րդ գլխում մեջը գարտանք կսե Աստված առաջնորդեց իր ժողովուրդը
Tebi Garmir Dzova. In chapter 13 it says God led the people to the Red Sea. Եվ այս դեղը որ հասած էին Գարմիր ծովուն եզերքը իրենց շուրջ եղած դեսարանը ոչ մեկ կերպով հաջելի փամը չէր. The new location that they were in, where God led them, was not a place that they enjoyed the view that was surrounding them. Որգոմ որ նայեին հերանագարը դխուր էր. Whichever way they looked, the outlook was very sad. Եթե հյուսիս նայեին, պիտի տեսնեին հոնդեղը եգիպտական փերթերը. If they looked to the north, they would see the massive fortresses of the Egyptians. Եվ ադիգա ոչ մեկ հույս կրնար իրենց տալ, and that could not give them any hope. Եթե հարավը նայեին, պիտի տեսնեին անդեղը անաբադը. If they looked to the south, they would see the desert. Եվ անաբադի մեջ ալ գիտենք, որ կյանքը դժվար է. And in the desert, life is difficult. Եթե արևելք նայեին, Գարմիր ծովը կտեսնեին. If they looked to the east, they saw the Red Sea. Իսկ եթե արևմուտք նայեին, կտեսնեին Փարավոնի հզոր բանակը, որ իրենց երթալեն կմոտենար. And if they looked to the west, all they could see is the army of Pharaoh approaching them slowly. Կարծես թե Աստված իրենց cul-de-sac մտարած էր. It looks like God took him to a cul-de-sac. Yes, cul-de-sac-ի վրա գաբրիմ. Եվ ամեն անգամ որ մեկը գուկա, գտարնա գգարձե որ դեմը բիդերտա, դեղմը չեն գնար տալ եւ յետ գտարնան դուրս գելեն. I live on a cul-de-sac and many people turn on my street after driving few feet, they realize they can't go anywhere and they have to go backwards. Բայց այս բարակային յետևալ չեն գնար երթալ. In this case, they can't get out of the cul-de-sac. They are at the end of the cul-de-sac and that's it. There's no way out. Եվ իրենց սխալեն կամ սխալ հաշիվ ըրած էին, անորամար հոնասան գրնան գսել, բայց այդպես ալ չէր. The situation they were in was not due to the wrong calculation or a wrong turn that we usually do when we are traveling. Աստված ինքը բերավ իր ժողովուրդը այդ տեղը, որովհետև իրենց գուզեր սորվեցնել կարևոր թասմը. God brought his people to this spot so that he can teach them an important lesson. Աստված արդեն գիտեր, թե ինչ պիտի բադահեր այնտեղը. God already knew what was going to happen when they get there. Երեքեն 4 ամառներում մեջ կսե, Փարավոնը պիտի լսե, ծեր յետևեն պիտի կա, որովհետեւ ցեզի բռնե, յետ դարձնե եւ ես իրեն պիտի հաշիվը մաքրեմ. In verses 3 and 4 says Pharaoh will get the word that you are stuck and he's going to come after you and he's going to try to return you back to Egypt, but I will take care of you. Շատ անգամ սիրեներ կյանքի մեջ Աստված պիտի արդոնե մեզի վիճակներու մեջ գտնվենք, որ քիչ մը սերմվենք. Sometimes God will lead us into situations where we're going to be crushed a little bit. Մարդկորեն անգարելի վիճակներու արչև պիտի գտնվենք. Humanly impossible situations will surround us. Արչև չենք կնար երթալ, we cannot go forward. Յետև չենք կնար երթալ, we cannot go backwards. Միակ բանը որ գնան գնել վեր նայել է. The only thing we can do is look up. Շատ անգամներ այս միակ ծևն է որ Աստված մեր ուշադրությունը գտնա կրավել. Many times this is the only way God can grab our attention. When we are on a cul-de-sac, we are in a place where we can't go anywhere. Շատ անգամներ միակ ծևը որ մենք կրնանք սորվիլ ճշմարտություններ այս է. Many times this is the only way we can learn things that God wants to teach us. Եվ Աստված
Perav Israeli ժողովրդին անկարելիության արչև. God brought the people in front of an impossible situation. Որբեսի կարևոր տասը մսորվին, so that they can learn an important lesson. Ինչ էր այդ կարևոր տասը? What was that important lesson? When they can't, God can. Երբ որ իրենք չեն գնար, Աստված կգնա. Ասի շատ կարևոր է սիրելիներ. Աստուծո համար ամեն բան կարելի է. For God, everything is possible, it says in the gospel. Բայց արդյոք ինչպես կարելի է այս ճշմարտությունը իրականացնել? How could this truth become a reality? Միակ ձևը այս է, սիրելիներ, հավատալով այն ճշմարտության. This can only become reality when we believe in what we believe. Did I lose some of you? We believe many things, but do we truly believe that it will happen? That's what it is. Շատ բաներ գիտենք, բայց չենք հավատար. Շատ անգամ գաղութենք բաներու մասին, բայց չենք հավատար, որ հավատ չունենք, որ Աստված աղոտ կգրնա պատասխան. Many times we pray, but we don't believe that God could truly do that. Հիմա պիտի ասենք, ինչու համար գաղութենք այն ադեն? Then why do we pray? Շատ լավ հարցում. Good question. Եթե ցուն չես ավադար աղոթածիդ, ինչպես կանգալես որ Աստված պատասխանե? If you don't believe in what you pray, how could you expect God to answer it? Ուրեմն հավատքը կարևոր է. Faith is important. Առանց հավատքի անկարելի է բամը ըլլա. Without faith, it's impossible to receive anything from God. Հինգեն ինը համարներու մեջ կարդանք, որ փարավոնը, երբ որ նայեցավ, տեսավ եղածին, որ Իսրայելի ժողովուրդը իր մեջ հացած է, զղջաց սկսե եւ իր ամբողջ բանակը հավաքեց, որբեսի Իսրայելի յետևեն երթա. In verses 5 to 9, Exodus 14, it says, Pharaoh regretted that he let the people go. 2 million people, 2 million slaves, free labor that he had given up. He says, I'm going to go and get them back. Եվ երբ որ Փարավոնի բանակը ոտքի ելավ եւ գարշավեր թեպի Իսրայելի ժողովրդին վրա, Իսրայելի ժողովուրդը միակ բանը որ գտեսներ, գարքերուն, անիմներուն փոշիները երթալեն կամած իրենց կմոտենալ. When Pharaoh took his army and started going towards Israel, the only thing the people of God were able to do was look at the dust that was coming out of the wheels of the chariots, which was getting closer and closer to them. And that was a great danger, and yet they can do nothing. Մեծ վտանգ էր, որ իրենց կմոտենար, բայց փամը չէին գնար անել. Եվ Իսրայելի ժողովուրդը խուճապի մատնվեցավ. And the Hebrews panicked. Իրենց սրտերու մեջ վախ մտավ. There was fear in their hearts. Եվ երբ որ վախ կա, ասել է թե հավատ չկա. When there is fear, that means there's no faith. Հավատքը եւ վախը իրարու հագարակն են. Faith and fear are the opposite of each other. Իրարու թեմ գաշխատին. They work against each other. Եթե վախ կա, ասել է թե հավատքի բագաս կա. If there's fear, that means there's lack of faith. Եվ ինչերին դերոջը կանչեցին. What did they do? The first thing they did was cry out to the Lord to rescue them. Շատ լավ բաներին. That was great. Շատ անգամ մենք անալ չենք գներ. Կսկսենք ասկոմ անգոմ վազել մենք մեր հարցին լուծումը գտնելու. Many times we don't even cry out to the Lord. We get to work and try to find solutions ourselves to our difficult situations. Բայց երբ որ պատասխան չեն առներ շուտը, կսկսին ավելի իրար անցնել. But when they don't get an instant answer from God, they get nervous and they kind of panic even more. Սիրելիներ, Աստված
Ստիված չէ մեզի ամեն վարյան որ Փերանից բանանք ինքը ամիջապես պատասխանելու. God is not required to answer every single prayer as soon as we open our mouths. Այս շորեքշաբթի մեր սերդողության մեջ փամ խոսեցանք Աստուծո ժամանակի մասին. In our Bible study Wednesday we talked about times, the time of God. Աստված գնե ամեն բան ճիշտ ժամանակին. God does everything at the right time. Եթե Աստուծո վստահենք եւ սպասենք, Աստված ամեն բան ճիշտ ժամանակին գնե. If we trust and wait on God, God will do everything at the right time. Եվ այս կեվերջը գտեսնենք, որ ժողովուրդը Մովսեսի գտարնա եւ սկսի քանքադիլ, ինչու մեզ հոսպերիր, որ հոսմերնինք, ինչ պիտի լա մեր վիճակը. And next thing they do is they turn to Moses and they start complaining. Why did you bring us here? Եվ մենք ալ նույնը գնենք շատ անգամ. Երբ որ աղոտնից պատասխանը շուտ չի կար, գսկսենք քանքադելու. Many times we do the same. When the answer doesn't come fast, we start complaining. Եվ գգարտանք, որ Մովսես Տերոջը գգանչե եւ դերը իրեն ուղղություն գտա. We read that Moses calls on the Lord and the Lord gives him direction of what to do. Եվ 4 բաներ դերը գսե որ ընեն. The Lord tells Moses that the people need to do 4 things. Առաջին չվախնան. First, do not fear. Ավասիկ այս բառը նորեն գտնվի. Վախ. Վախը մեզի կանթամալույց է սիրեներ. Fear paralyzes a believer. Այսօր շատ մավադացյալներ այս վախով գապված չեն ապրիր կամ իրենց գարելիության չեն հասնիր. Many believers because of fear never reach their potential in their Christian walk. Երկրորդ գսե հանդարտ գեցեք. Second, God says the people should stand still. Հանդարտ գենալ այսինքն իրար չանցնի. Don't get what's the word I'm looking for? Like don't lose control. Stand still. Եվ անգևերջը գսե լուր գեցեք. The Lord says the third thing you need to do is keep silent. Don't lose your mind. Keep silent. Եվ վերջին բանը որ գսե դեսեք թե դերը ինչ պիտի նե. And the fourth thing that God says to do is look to see what God is going to do. Ավասիկ 4 քայլեր որ հավատացյալներ գրնան արնել եւ որ գտնվին վիճակներու արչեւ որոնց մե փախուստի ջամփա չկա. Here are 4 things that we can do as believers when we find ourselves in impossible situations. Եվ այս քայլերը որ մեր գարնե գծուցնե թե այս անձը գվստահի Աստուծո եւ գախյալ է Աստուծմե. When a person takes these 4 steps, they demonstrate that they trust God in difficult situations. Բայց պետք է ասել որ ասիգա մեր բնության հագարակն է. I need to say that this is against our human nature. This is against our instincts. Երբեք մեղու եկած է ծեր շուրջը բդդել ծեր շուրջը գբդդի. Have you had the situation where a bee was buzzing around you? Ինչ պետք է անես երբ որ մեղուն կա? What should you do when a bee is buzzing around you? Stand still. Դեղդ կեցիր. Մենք բզդիկներուն գսենք, բզդիկները ինչ կնեն ընթագարակը, գբորան գանչեն գծածկեն եւ վերջը մեղուն գխածնե գարձը որ իրեն վրա գարցագիկ եւ ինչ որ պետք չեն գնեն եւ հագարակը գբադայի. The kids go crazy when we tell them stand still, they cry, they jump up and down and sure enough the bee might bite them. Sting them. Աստված գուզե որ մեր բնության հագարակը ընենք սիրեներ. God wants us to do
the opposite of our human nature. Աստված գուզե որ վստահություն ծնենք իր վրա. God wants us to show our confidence on him. Որբեսի ինքը գարենա իր կորձը գադարել, so that he can do what he needs to do. Եվ գսե լրության մեջ դիտեցեք թե ես ինչ պիտենեմ. And he says that in silence, watch what I'm going to do. Եվ այդ խոճաբը, որ մեր մեջ գա, գտարնա խաղաղության. And that panic that we are in turns into peace when we trust and be still and look at the Lord to do what he is going to do in our lives. Աստված մեզի հերու չի բահեր վախաստող վիճակներեն. God does not keep us away from fearful situations or difficult situations. Բայց այդ վիճակներու մեջ Աստված խոստացած է մեր հետ լալ. In those difficult situations, he says that I am with you. He has promised that he is with us. Եվ մեզի այդ նեղ ժամանակներեն պիտի անցնե, and he will take us through those difficult times. Ինչու համար որբեսի ինքը փառավորվի, so that he can be glorified. The tougher the situation, the more glory will go to the Lord, because only God can take us out of that situation. Որքան ավելի դժվար ժամանակները անցնենք, այնքան ավելի հայտնի պիտի լա որ Աստված էր միան որ մեզի գրնար անգազադել եւ փառք իրեն պիտի երթա։ Եվ անգեզատ մեզի ալ փառիկա։ Մեր հավատքը պիտի զորանա եւ մենք հոգեվորաբես ավելի պիտի հասունանք. There's something good in it for us too. Our faith will be strengthened and we will be matured in our faith again. Երկու ճամփորդներ, որ սաֆարի կացած էին, two guys who went to safari, while they were going through the jungle, երբ անդարի մեջ են գկալեին, հանգարց իրենց արջևը արույց միելավ. All of a sudden, a lion came in front of them. Եվ այս անձերը մեկը ասավ մյուսին Երբեք մի խուժաբի մատնվիր. One of the guys said to the other guy, don't panic. Սավ գիշես քիրքի մեջ ինչ կարդացինք վայրի գենթայներու մասին. He said, do you remember what we read in the book about wild animals? He continued and said, we read that when you face in front of a wild animal, stand still, look in their eye, and they will walk away. This guy said, as answer sav, գիտես sav գարտացինք որ երբ որ գենթանիմը արչև ելենք, գենթանին աչքի մեջ նայիր եւ հանդարտեցիր եւ գենթանին գտարնա գերտա. Եվ մյուս մարդը sav անի մենք գարտացինք sav գենթանին գարտած այն քիրքը. The other guy says, we read that. Did the animal read that same book? Եվ սիրելներ շատ անգամ մենք ալ գգարձենք որ Աստված այսպես ծնորական բան մնե, Աստծո խոսքը հոնդեր մնե, բաներ գսե, բայց գամ գլա գամ չլար. Many times we think of the gospel as something over there. Things are written in there that could be good, but we don't truly trust the word of God. Բայց ցեզի գրնամսել որ Աստծո խոսքը ինչ որ գսե մեզ այսօր ինչ ուղղություն որ գուտա իրական է եւ գրնաս վստահիլ. I can assure you that whatever God instructs us you can trust, and it's not a book about wild animals. Եվ պատմությունը կշարունակվի 19-28 համարի մեջ կտեսնենք թե Աստված ինչպես կպաշտպանե իր ժողովուրդը. In verses 19 to 28, please read this story when you go home. It's very interesting. Կտեսնենք Աստված ինչպես կպաշտպանե. We see how God protects his people. Աստված հրաշքովը գազադե իր ժողովուրդը. God miraculously delivers his people.
Եվ այս մեզի գիշեցնե թե մենք անգարելիություններու Աստծո կպաշտենք. This reminds us that we worship the God of the impossible. Մենք հրաշքներ կատարող Աստծո կպաշտենք. We worship the God who can perform miracles. 15-25 ամառներ մեջ Աստված 4 բաներ գնե. In verses 15 to 25, God does 4 things. Առաջին, գսեր Աստված ժողովուրդը հարաճ թողեր տա. In verse 15, God says, tell the people to move forward. Ասիկը նշանակե թե ինչ որ Աստված ըսած է մեզի ընելու, ադիգա ընենք. Երբ որ դժվարության առջև ենք, չանթամալույզվենք դեղերնից մնալուց, աման ինչ պիտի լա, ինչ ընեմ. When you are in that situation, difficult situation, don't get paralyzed. Don't be afraid of what's going to happen. Don't say, oh, what am I going to do? Do what God has already told you to do. What you know you need to do in that situation. And we all know. I gave you a few of the pointers already. Երկրորդ, 19-20 ամառներ մեջ կսե, Աստված ամբեսույնը իրենց յետևը դարավ. In second, it says in verse 19 to 20, God moved the cloud God moved the cloud behind them. Եվ ասի երկու կարևոր բաներ գծուսնե մեզի. Աստուծո այդ ամբիսույնը փանագին յետևը դանիլը այն էր, որ եգիպտացիները պիտի չգարնային տեսնել Իսրայելի ժողովուրդը եւ յետևնեն կալ. Այսինքն պաշտպանություն էր. The first thing that this cloud did was it prevented the Egyptians from seeing the people of God, and this way God was protecting them. Եվ երկրորդ բանը, որ այս ամբին յետևը տնելը Աստված ուզեցնել, այն էր, որ Իսրայելի ժողովուրդը չտեսներ թշնամին եւ չվախնար թշնամին. The second thing God wanted to do with this cloud was, when he moved it behind them, is so that the people of God would not see the army of the Pharaoh, and they would not be afraid. Աստված գուզե, որ մեր գետրոնացումը թշնամիեն նեղութենեն իր վրա դարձնենք. God wants to move our focus from what fears us to him. That cloud was God's presence at that time. Այդ ամբիսույնը Աստուծո ներկայությունն էր իրենց հետ. Եվ երրորդ, կտեսնենք, որ Աստված ջուրը բացավ. Կարմիր ծովը ջեղկեց. Third, we see that God opened up the way through the sea. Եվ ասիկա ասանք մեկ վարգանի մեջ չեղավ. This didn't happen at once. Գսե թե բոլոր քիշերը դիտեցին ինչպես ծովը գբաժնվեր. All night they watched how the sea was opening up. Եթե մենք հոնլայն այսօր վարգամ երևակայեցեք, բիդեսնենք այս հրաշքը խոշոր ծովը ինչպես կբաժնվի. If we were there today, we would probably be amazed how God opened up this huge body of water. Եվ ամեն մարդ հասկացավ, որ ասիկա Աստված էր նողը. And everyone knew that this was God who was doing it. It could have not happened by itself. It wasn't a science thing. It was God moving the waters. Եվ չորրորդ, 24-25 կսե, Աստված Փարավոնի փանագին վրա խանգարություն բերավ, այսինքն շվարեցան ինչ պիտին, եւ անիվները ելան, եւ ծովու մեջը հոնդեղը ջուրը որ իրենց վրա դարձավ խեղդվեցան. And fourth, it says God brought confusion among the Egyptians. The wheels of the chariots fell off, and sure enough, when the water turned back down, all of them drowned. Եվ ասիկա է մեր Աստվածը, հրաշքներու Աստվածը, որում մենք կպաշտենք. And this is the God who we worship, God who can do the impossible, who is God of miracles.
Եվ ինչ պատահեցավ այս բոլորեն յետքը? What happened after all this? 31-րդ համարը գսե Իսրայելի ժողովուրդը երբ որ դեսան դերոջը զորությունը, որ իրեն ցույց թե ինչ հրավ եգիպտացիներուն, իրենք աստուծմե վախցան գսե եւ աստուծո վստահեցան. It says, when the Israelites saw the great power the Lord displayed against the Egyptians, the people feared the Lord and put their trust in him and in Moses, his servant. Ասի մեկ բան հստակ կներ, որ առանց աստուծո միջամտության անգարելի բամը պիտի լար փարավոնի ազատիլը. This reminded them that they could never have escaped without the Lord's intervention. Աստուծո հզոր զորությունը տեսած էին. They had seen the awesome power of God. Եվ ատկե վերջը գսե 15-րդ գլխում մեջը սկսան աստուծո փարապանել. And in the next chapter, the first few verses said that they started praising the Lord. Նայեցեք ինչ կսե. Պիտի երկեմ դերոջ, քանի որ մեծապես բարձրացավ, ցին ու անոր հեծյալը ծովը նետեց, դերն է իմ զորությունս ու սաղմոսս եւ իմ փրկությունս եղավ, ան է իմ աստվածս ու պիտի փարավորեն զայն, իմ հորս աստվածն է եւ պիտի բարձրացնեմ զայն. Փառքը որում կնաց. Who got the glory? Աստծո. Մարդիկ ինչ եղան? Որոնք վախի մեջ էին հիմա ինչ կնեն? Գերքեն եւ կփարավորեն Աստված. What happened to the people who were afraid, who were in panic? Now they're praising God and worshiping him and singing. I love singing. It lifts me up to the higher ground. And this is what happened when God intervened. Աստված երբ որ միջամտե, մենք ալ պիտի տեսնենք աստուծո զորությունը եւ պիտի բարձր դեղեր երտանք զինքը բաշտելով. Երբ որ վիճակները անգարելի գտնվին, when the situation seems impossible, աստուծո վստահիր. Have confidence in God. Աստուծո հնազանդ է. Practice obedience to God. Եվ հիշե թե Աստված ամեն բանի մեջ նպատակ ունի եւ իր նպատակը քեզ համար բարի է. Remember that God has a purpose in everything and that purpose is good for you. Հավատքով ամենադժվար գացություններն ալ կարող ենք Աստուծո միջոցով դուրս ելնելու. With faith we are able to come out of the most impossible thing that could come to us. We need to have faith in the Lord. Դերոջը վրա հավատք պետք է ունենանք. Դերը օրհնե բոլոր. May God bless you.